Sasayen, супермаркет Ձերտան. Անելիք բանկն առաջարկում է Մեգորում հաստատվող ուսանողական վարկեր. Անելիք բանկ, կայուն հիմք, վստահելի ապագա. Կյանքի դռներն են տես բացված, պահպանելու այրենիքի անդորը մեկնում են Սարայության, առջևում սարեր ու ճանապար, առջևում երկու տարի դժվար. Ելու, լեղու դուք շտեպող գնություն չիք, ուր եսեք? Արիսնելը! Պեկ էլ եմ տմի, որ բեն-մեն, դու եմի եսեմիս նինց բեն-մեն էրը! Դե հայավարի մոմենտա, էլի! Արա դու դեղ չես կսետ դեմքիտ, կես տելու այղը, որ գնացրը շտաբի հետևի շան մոտ! Այսպս մեմ իրա թողում կնում են, կուլտուրա չկա, հարգան չկա, բան չկա։ Յոթ, ութ, ինը, տաս, ու մետ է իր կրվում շարկային Բարսեղյան։ Ոչ մեկի, պարոն կապիտան, երդվում եմ ես ոչ մեկի հետ կրիվ չեմ արել։ Շարնակիր։ Ես ուղակի տղակին բան էի պատմում։ Մեկ, երկուս, երեք, չորս. Ես կրիվ չեմ արել, պարոն կապիտան. Ձեներ, հինգ, վեց, յոթ, ութ. Չեմ արը չի ավատում, աղբեր, նորը ջիմ անել է տալի։ Տտունը ջիմի թոյոր պանքը պատմես, իշխոր Սասունցի Դավիթի վերջի կլուխը պատմես, կիչում հանգիստ պատմելի։ Լավալը գոնը հավատացել է։ Աղբեր, էդ էլ է հարցը, հավատաս թե չէ։ Բաշտ երթապա, մուտքի մոտ։ Թողնել։ Ախ, մորը սար։ Հոտքի, առակ հակնվի դուրս արեք։
Թուրքտակ պարոն գնդապետ։ Հա։ Մտեք։ Պարոն գնդապետ, ուզում եմ զեկուցել այլ մասին, որ տղաները կրիվ են արել։ Դանելյանին են օրն ընկցել, որ հիմա Բուշկետում է։ Սաղդեն քարոն լվիկ են արել։ Չհասկացա։ Խոսած եք ո՞վ է։ Արագ։ Պարոն գնդապետ, մենք կրիվ չենք արել։ Որ կրիվ չեք արել։ Չա Դանելյանի հետ վիճակում։ Հա Բարսեղյան։ Ես չգիտեմ, պարոն կապիտան։ Պարոն գնդապետ, անցնում եի 4-րդ կողքով, գորգորոցի ձեն լսեցի։ Միջև բարձացա վերև, սա քնած էին։ Հետո մտնում եմ երկրորդ վաշտ։ Աստիճանների մոտ տեսնում եմ Դանելյանին։ Դանելյանը արդեն ծեծված է։ Բացատրեք ինչ է կատարվում ստեղ։ Խոսացեք։ Ես վարուժի ձենը լսեցի, աստիճաններով իջած, տեսա ուշաթափված ընկածա։ Հետո օրապային ասացի ջուր բերես, պարոն գնդապետ։ Վերցրեք բացատրագիր, գրեք։ Էն ինչ որ ինձ ասացիք, գրեք։ Ոնց է վիճակը։ Գիտակից է, բայց մեջքի ու որովայնի հատվածներում հարվածի հետքեր ունի։ Դանելյան, կարողանում ես խոսաս։ Ճիշտ այդպես, պարոն գնդապետ։ Ում է տեղի կոնֆլիկտը։ Պարոն գնդապետ, աստիճանները վիշտում է ուզում էի դուրս գնայ։ Քաղաքացիական շորերը իշխում մեկը դուրս եկա կողքից ու ավարվածից ինձ։ Դեմքին ինչ-որ բան կար, չիմացա ով էր։ Առանց ինչ-որ բանի խփեց, հա։ Ճիշտ այդպես։ Ես ինչ ես խոսում, Դանելյան։ Ոնց կարա ինչ-որ մեկը մտնի ներս ու անիմաստները քեզ ծեծի։ Չգիտեմ, պարոն գնդապետ, չգիտեմ։ Չորրորդ վաշտի տղաների հետ ինչ է եղել, Դանելյան։ Ոչ մի բան։ Գինոսյան, ակի երթապային կանչի տեսում է ներս թողը, ես հեսա գալիս եմ։ Հովանիսյան, եթե ինչ-որ խնդիր առաջանա, անմիջապես կկապնվես։ Լսում եմ, պարոն գնդապետ։ Դու էլ չմտածես սենց հեշտ պրծար, վաղը ծառայողական հետաքննություն է լինելու, ու եթե պարզվեց, որ չորրորդ վաշտի հետ է կոնֆլիկտ եղել, ոնց որ Գինոսյանն ասում, քո վիճակը շատ վատ է լինելու։ Հենց մենակ նրա համար, որ դու փորձում ես մեզանից անցանքը ծածկես։ Իսկ մենք ուզում ենք քեզ օգնել։ Ճիշտ ես ասում, չեն ավատում։ Ախր քո ասածը խելքին մոտ չի։ Հիմա ինչ անում, խելքին մոտ չի։ Դնա մի հատ ուրիշ սուտ բան օրինեմ, որ ավատան։ Մարուս, ճիշտն ասա, որ կարողանան քեզ օգնել։ Ասում եմ, տանգ անցել վրովս հավատալու է։ Ես չեմ հասկանում, ինչի չեք կարողանում իրար հետ լեզու գտնեք։ Ոչ մեկ չեք է, պարոն կապիտան։ Քաղաքացիական հագուստը ոչ մեկ չի մոտեցել ԿԱՊՊ-ին։ Ոչ մեկ էլ։ Ոտգի։ Հա, ինչ ես տեսել հակի մոտ, ո՞վ է եկել։ Ոչ մեկ, պարոն գնդապետ, այդպես բան չի եղել։ Ոչ մեկի չես տեսը, օրապահներն է չեն տեսը։ Ոչ մի կերպ։ Սերվո գնա քնի, ամեն վարկյան կարողական ստուգեն։ Ոնց քնեմ այ աղբեր։ Ազարից մի անգամներ, որ հրաչում է աղջում էր։ Մենակ այնքանով էր մեղավոր, որ քնած չէր, ոնց որ ես։ Հատե կարծա քնեն, կտենան, որ մեղավոր չէ, հետ կուղարկեն։ Ինչ ես դարդանում։ Հրաչստ է այնքան աշկինգ է,
Այնքան բան արա, որ դժվարը տենց հեշտ թողան։ Դրսում սպասեք։ Դրսում։ Դանելյանը ասում է, որ քաղաքացիական համազգեստով ինչ-որ մեկն է եղել։ Աստճաներով իջնելուց հարձակվել է վերան ու ծեծել։ Պարոն գնդապետ, եթե ես Հրաչի Գորգորոցը չլսեի, հնարավոր էր, որ ես հավատայի այդ տարբերակին։ Միջև իմ բարձրանալը, բոլոր անցնշանները մաքրել են, շատ կազմակերպված են աշխատել։ Ով դրան կհավատա։ Ինչ-որ մեկը դրսից եկավ, ծեծեց գնաց, հա։ Մի քիչ ավելի համոզիչ բան չէր կարա պատմել։ Բարսեղյան, ներս արի։ Պարոն գնդապետ, Բարսեղյան, նախ սկսենք նրանից, թե ինչի էր այդ ժամին դու արթուն։ Քունը չէր տանում, պարոն գնդապետ։ Ենթադրենք, ենթադրենք, քունը չէր տանում։ Մյուսների քունն է չէր տանում, հա։ Թե քո այդ պատմած պատմությունը ավելի կարևոր էր, քան քնելը։ Հեն Բարսեղյան, որտեղ ես պատմել։ Ննջարանում։ Ես որ բարձացա, իրանք ննջարանում էին։ Բայց դրանից առաջ որտեղ են եղել, ես չգիտեմ։ Ենթադրենք ննջարանում ես պատմել։ Բայց մեկը չկար, որ ասեր ձենդ կտրի, թող քնենք։ Ոչ մեկ չբողոքեց։ Ոչ մի կեր, պարոն գնդապետ։ Ես քո ոչ մի խոսքին չեմ հավատում։ Դու այնքան անկարգություն ես արել, այնքան ես համահանել, որ ինչ էլ ասես, ես քեզ չեմ հավատա։ Բայց եթե հանկարծ պարզվի, ու պարզվելու է, որ դու ես ծեծե Դանելյանին, դու հրաժեշտ կտաս ծառայությանը։ Բայց քանի որ ուրիշ կասկածյալ չկա, դու կմնաս մեր հսկողության տակ։ Սաղ գիշեր հարցը քննել են։ Մեն Հրաչենք ինչ կսեն։ Հասպա գորալով բան եմ պատմել։ Բայց դու ով կհավատա իրան։ Ո՞վ է խոսա տեստի։ Ինչ խոսա։ Ո՞վ է քեզ իսպես սիրուն ծերե։ Եմ աղբեր, գրաժնասկի շորերով էր, դեմքին է բանկար կաշած։ Դե ինչ եք ատ պատմես է։ Դուք է չէ կավատում, ա, ինչ պատմեմ բա։ Հրաչենց էտ չի եղ է։ Սո չէ այ աղբեր, սում գրաժնասկի շորերով էր պատի է տվից է լավ խպեց։ Սեղոն եք աղխպեց, հետո բերով ընդից եք ավետև սխպեց, հետո սախպոնքում եք աղխպեց, ավետում եք եմ։ Ստեն ստաց էինք Հրաչու բաներ պատմում։ Պատմում էր ես Անտոնի վերջը հերոսությունը, թե ոնց է ինքը, ես, Մելոն, գորաց է Անտոնի վրա։ Գինուսյանը այդ պայն շորթի կողքով անցնում, ա, ու ամեն ինչ լսում։
Այ քեզի պատմություն։ Այդ դրանից հետո էլ եկել մտելա մեր զորանոց։ Ու աստիճանների վրա մեզ ա տեսել վարուժի հետ։ Հա բայց չեն հավատա, որ գրաժդանսկի ա խփել։ Դո ես չեմ հավատա իրան քուտից հավատալ։ Հա բայց ոչ մեկի հետ հարց չի ունեցել, որ տես խուլիգան ավարիգան խփեն գնան։ Սի աբիժնիկի արած բան ա։ Կարող ա վարուժը ձեր վաշտի տղեկից մեկին նեղացրել ա։ Ինքն է տես բանը կազմակերպել։ Հնարավոր է։ Ամեն ինչ հնարավոր է։ Որրաջ այդ պատմությունը պատմում էր, բոլորը արթուն էին։ Ինչ պատմություն, պարոն գնդապետ։ Ննջարանում ոչ մի բան չի պատմել։ Ոչ մի կերպ։ Պիտովքից էր գալ այդ ձեները, ինչ որ գորգորում էին, ինչ էին անում։ Լավ, զինվոր, դրսում սպասի։ Լսում եմ։ Չէ, հաստատ գրեվ են արել պարոն գնդապետ։ Առաջի սուտն էլ բացահայտվեց։ Ինչ հարցրին։ Հարցրին Հրաչը որտեղ է պատմել այդ պատմությունը։ Ասիր ննջարանում, չէ՞։ Օպե չէ, մի քիչ են կոմ։ Որ կոմ, արա։ Պիտովքի կոմ էլի։ Արա, ես քեզ ինչ չի ասել, արա։ Օպե հուսով չի ասի։ Բարսեղյան, արի։ Սի մոքր լոբիա։ Պարոն գնդապետ, շարքային Բարսեղյանը ներկայացավ ձեր հրամանով։ Բարսեղյան, բա ասում ես, ննջարանում ես պատմել քո պատմությունը։ Բայց ո՞նց հասկանանք, ննջարանում պատմել ես, բայց բիտովքից ա ձենը դուրս եկել։ Պարոն գնդապետ, սկզբում բիտովքում էի, հետո գնացի ննջարան։ Բայց ժամին ինչ գործ ուներ բիտովքում։ Ո՞ւմ ես պատմել այդ պատմությունը։ Բնականաբար հերթապահանել ա տեղը, քո ընկեր Սևակն ա տեղեկաց կլիներ, Հովսեփյանն էլ, Դանելյանը, Խաչատրյանը, Զենանը։ Մտեք։ Ո՞նց ես։ Ինչ ես նեղություն քաշում, Էլիքսեցյան։ Ինչ նեղություն։ Հա, սրա հետ ես, չէ, ես քո համար չեմ բերել, զինվորիս համար եմ բերել։ Ուրա։ Կողքի պալատումը։ Շատ են ծեծել։ Թուր կտակ։ Արի, Դանիլը։ Այ դա ես ինչա վիճակդ։ Հետ ինչ հեքիաթներես պատմել հրամանատարին։ Հեքիաթներ չեմ պատմում, պարոն կապիտան։ Ադենը չանես հիմա էլ ես քեզ սխկեմ, էլ։ Դե ասա դենամ ինչ ա եղել, նստի, նստի ասա դենամ։ Դե ասա դենամ, Վարուշ ջան, հետ ոնց եղավ, հետ ով էր այդ քաղաքացին, հետ ինչի հենց քո վրա հարձակվեց։ Չգիտեմ, պարոն կապիտան, չգիտեմ։ Չես ուզում ասես, հա։ Այսա քեզ այնքան են հարցակնելու, հլը սպասի։ Ես քո հետ սենց հանգիստ, մեղ խոսում եմ, ու դու ինձ չես ուզում ասես, հա։ Վայ, ես ձեր ինչն եմ ասել, հա։ Թարա բա սենց բան են անում։ Լավ, բան կանես, այդ միրգը կուտեք։ Ես էլի կգամ, ինձ էլ շտաբ եմ կանչել։ Միքիչ կավաց են փոշիները տեից, լծեցին վրեքները ստո։ Նստել ա հրամայում ա։ Հլե լավլի, հա։ Իե, սրանտ ես, հել գործ արա։ Լավ, ինչ մի քեզ դրիր իմ տեղը։ Հլե սրա խոսալը, արագացրու էլ գործ արա։ Այն մարդ ես դեմբել եմ, չէ, թողեք հալովս մնալ։
Փոքուր։ Կարող ես, ես դեմբել չեմ։ Այ դեմբել ես, ուրեմն դու էլ հալովդ մնա։ Թող ժանդարմը աշխատի։ Տղեկ, տեսեք ինչ եմ գտել։ Արայդ։ Վերջի զանգի կասետը որդից ադի։ Հլա։ 2008 թիվ։ Էդ է, Սաշկիս Վարդանյանի վերջի զանգի կասետն է։ Ինչ ես դուրակ-դուրակ խոսում, արա։ Տանեմ տղեկին ցույց տամ։ Ասում եմ կարելի է մի հատ վիդեո մակ ճարել նայել։ Հետաքրքիր է, տենաս ինչ կա մեջը։ Ինձ թվում է շվեդական խուժանական բաներ է։ Հա, բայց ինչի է վրեն գրած 2008 թիվ։ Այ քեզի բան, կարող է 2008 թվի խուժանությունը։ Յո։ Ինչ ասում։ Ով վիդեո մակ կունենա։ Հիմա սաղ DVD-ը, ով պետք է ունենա։ Դե կարող է լինի, պետք է հետաքրքրվել։ Չի հասկացա, հիմա ուզում ես մանկական հոգիդ պղտորես նոր տուն գնաս։ Չէ, զուտ հետաքրքրության համար եմ ուզում նայեմ, զայն տերես։ Արա, բա որ ընդեղ ասենք գաղտնի բաներ լինի, խոսքի գաղտնի հրամանա, բանա, այդ ինչ ես ասելու հետո, հա։ Ուֆ, տանում եմ մինասին տամ, հա։ Հետո սպասի, չգնաս անդեմ մնաց, շուտ կտաս կգաս, որ գործ ես անելու։ Լավ, տալիս եմ գամ։ Ինչ ինձ սոխակը չի սիրում։ Արա, ինչ սոխակին հիշեցի։ Եսին, ուզում եմ սիրվեմ, էլ։ Այմար, թամբերի կզորացրվես, կգնաս կսիրվես։ Սիրվելու համար փողա չէ պետ, պետի փող ունենաս, փող չունեցար, վրեցքի թկող էլ չի։ Ես չեմ ուզում, որ վրեց թքեն։ Դե դա ուրեմն քո սրտով էլ կլինի էլի։ Այնտեղեն ինչ եղավ։ Մարդ չի դե ինչ մտած է։ Եգե, ձեզ է գնացել, ինչ իմանաս, ով է։ Հեսա ես մեր տղեկից հարցուպուրս կանեմ էլը։ Հատկապես ապավենի։ Ես վերջերս Վարուժը շատ է հոգին ուտում ապավենի։ Մտածես կոր դիգե մարդ խրգի Վարուժին ծեծեն։ Ահա, ինչի չէ որ։ Ուղեղ չունի, զաթը հնարավորություն ունի։ Էլ խոսա, խոսատես ինչ կսե։ Տղեկ ջան, նոր կապցուրկու մաքրություն բան ենք անում, հա, մեկ էլ ինչ գտանք։ Կասետ։ Վրեն գրված էր, այսինքն վրեն գրված է 2008 թիվ։ Տղեկով մի քանի վերսիա մտածեցինք, հա, Դվայնոյ ուդար, Դասպիխի բոգը, Կաբետ ու նայեմ, Տոմի Ջերի, Դոնալդ Դակ, ու նայեմ կսեմ։ Ուտը ժամ բդիս ես տղեկով ինչ երեք պտած 2008 թիվ։ Կսես ուրդից ես կդե։ Են վերևի պոլկայի մասում դրած էր, լավ էր տեղ էր պահած մահած էրի։ Ես լավ տեղ էր պահած մահած, բայց մեկ է դու կդար չէ։ Ահա։ Քաշվանք էլ որպես լավ պահած տեղերից կրնաս կդնիս։ Դե ես տենց եմ ինչ անեմ։ Ինչ ենես, սա միս եմ ինչ ենես, կնա չորդ վաշտ։ Մուսայրյանի սա թող վիդեո մագետա։ Լավ մինաս ջան։ Ինչ էլ հին բար է, չէ վիդեո մագ։ Հետաքրքիր է։ Ոչ մի տարբերակ չունես Մելիքսեցյան։ Ոչ մի կերպ պարոն գնդապետ։ Դու մի հատ խոսա Դանելյանի հետ։ Բարսեղյան հրաչը ասում է, որ ոչ մի կոնֆլիկտ չի եղել, բայց ինքը արդեն միտեղ սայթաքել է։ Իր ասելով ինքն ընջարանում է պատմել, այն ինչը որ պատմել է, բայց այդպես բան չի եղել։ Ու ես մտածում եմ, որ ինքը ոչ մի բան էլ չի պատմել։ Ուղղակի մեր ձեռքը փաստեր չկա հիմնավորելու համար։ Ու դու որպես Վաշտի Ռամանատար խոսա հետը։ Կարող ենք քեզ ինչ-որ բան ասի։ Լավ, պարոն գնդապետ։ Բարի օր տղեկ ջան։ Բարև Ֆորեն ջան։ Տղեկ ջան, ես ձեզ բան ունեմ ասելու։ Նիա, ունիս սա։ Տղեկ ջան, ես
Գիտեմ թե ով է վարուժին ծեծողը։ Ուր են մնաս։ Գիշերը գնում ես զուգարան։ Մեկ էլ է պատի վրով մեկը թռավ ու վազեց։ Հետո։ Վազեց։ Հետո, ով էր։ Չգիտեմ Մինաշան, ինչ իմանում, ով էր։ Մենաշ չսեցիր ես գիտեմ ով է։ Հա, գիտեմ որ այդ տղեն էր, բայց չգիտեմ այդ տղեն ով էր։ Անորմալ է այդ տղեն, այդ տղա դու նոր չսեցիր գիտեմ ով էր։ Այ Մինաշան, այդ մթին ես ինչ տեսնայի թե ով էր այդ տղեն։ Չճանաչեցի, համ էլ ահագին հեռավորության վրա ես այդ տղուց։ Ինչ ես եկել, եկել ես ներվերես ուտես, հա։ Ոչ իհարկե Մինաշան, եկել եմ ձեզ ճշմարտություն ասեմ, ճշմարտությունը։ Արա գոնե հիշում ես որտեղից ա իջել։ Կարաս ցույց տաս։ Հա ոչ եմ կարա։ Ինչի առաջ։ Այստեղից թռավ ու վազելով գնաց։ Որ կողմ գնաց։ Վազելով այսպես գնաց։ Ահա, հեծ է։ Ոտնա հետ կերա։ Այսի կոշիկի տեղերա։ Բա որ ասում էի։ Դու մեզ էլ ուրիշ բան ունիս ցելու։ Չէ, թե գնա։ Ներվերի տեղ է ցո։ Մինաս, բայց սրա մասին պտի զեկուցենք, թե չէ են հրաչի գլխին ասաղ ջարդվելու։ Չիգար ջան, այդ ինչ իր տենց պահեցիր որ։ Ինձանից բան ունես թաքցնելու, հա՞։ Գիտես չէ, այն հրաչին հարցաքնում բան են անում, Ջիգար ջան, գիտեն թե ինքն է վարուժին տպել մփել։ Խեղճ տղա, խեղճ հրաչ, համ ու նենց են փոշմանել, որ իրա գլխինը տենց բաներ ենք սարքել, նենց են փոշմանել, մարդը ինչ ա, թիթեռի կյանք ունի ապեր, վաղը մյուս օր մենք էլ չենք կլնի։ Ասնեմ, ինչի իրար հանդեպ լավը չանենք, ինչի բարիք չանենք, ճիշտ չեմ ասում համու։ Ճիշտ ես։ Ճիշտ եմ, չէ, ապեր, պետք է բարիք անելով ման գանք, համու ջան, ապեր հենա այն առաջի Վաշտի տղերքից մեկին 2000 դրամ պարտքեմ, արա համու ջան, երբ տենում ասում փողս ինչ եղավ, երբ պետքա տաս, երբ պետքա բերես, ասա տվել տվել ես, էլի մոռացի թող գնա, բարիք արա էլի։ Հենա այսօր վերջի օրն է ապեր, պետք է ճարեմ միտեղից տամ, չգիտեմ որտեղից պետքա ճարեմ։ Հա դե Գագո ջան, հիմա մեկից պարտքով ուզի թող տա։ Սիրով համու ջան, սիրով, բայց ումից ուզեմ, Ջիգար ջան, ըստեղ ամենահարազատ մարդը դու ես։ Ես էլ գիտեմ ախար, որ քո մոտ լինի, չէ՞, առանց իմ ասելու էլ կհանես դու կտաս, ես քեզ գիտեմ։ Չէ, դե իմ ձեռը կա, Գագ ջան, բայց չեմ կարա տամ։ Ինչի՞, Ջիգար ջան։ Ամա դուր տամ պրծնեմ էլի մեռնեմ ջանիդ, որ զորացնենք, ես քեզ այնքան կտամ, սաղ կյանքս քեզ պարտական կլինեմ։ Չէ էլի Գագո, էլ մի համոզի, չեմ կարա տամ։ Մեռնեմ սրտիդ, գոնե այն հազարը տուր, այն հազարը ես միտեղից կգնամ կպեղեմ էլի։ Չէ, չի լինի Գագո։ Թույլ կտակ դիմել պարոն կապիտան։ Դիմի։ Պարոն Մելիքսեցյան, մենք այդ պատի մոտ ոտնահետքեր ենք տեսել։ Ինչ պատ։ Եկեք ցույց կտամ։ Քուարա, ստեղա եղել։ Ճիշտ այդպես։ Հետո ասել որ փորես։ Կապիտան Արզումանյանը։ Լավ հրեն այդ ենն բան, ես։
Ես իմ անուշ Հայաստանի արևահան բառն եմ սիրում։ Ես իմ անուշ Հայաստանի արևահան բառն եմ սիրում։ Ես իմ անուշ Հայաստանի արևահան բառն եմ սիրում։ Ես այս Zora tırbım ek, aper hemen artık ne kila? Ar zora tırbım ek, ben şu mekler parçam kara mezeli işledi. Yer fik zora tırbım ka? Daha sonra işti gerçekten. Daha sonra hiç? Hay diye sen gitte vur daha sonra hiç zora tırbım ek gago. Lüks doğer gitte? Ha vuş çi gitem. Yersel gitem himayin zora tırbım ez. Aper yers çi gitte vur du gitte sen. Ելա ողբերես ոչինչ, ես գնամ տենում ինչ եմ արում ջինջեր։ Ի հայդի հայդի բայց գագ գագ պետք հա գագ գագ դալիլե բասիլե գագո աբավեն ի՞նչ է ծառայությունը թողնե գեցնող չկա չէ ախպեր պրոստո ինքո ասաս պայրը ոնց որ ծառավ հա տորմուզ եղավ ախպեր ուսկի բարի չին լմելի որ ինձ դրսևորեմ Հաստատ նեղաց են ոչ չկա ասենք կողքի վաշտերից բան։ Չէ, այ ախպեր ինձ ո՞վ պետք է բան ասի։ Դե որ նեղած թողել են ինժեների հետ կասես կգան, չէ՞։ Հա, բա ո՞նց։ Ինժեների հետ վերջ անգամ եփ են եկել։ Մի ամիս առաջ ախպեր, խոսքի շուշուտ են գալի գնում էլի։ Բարժ խոմ շատ չի նեղ քեզի։ Դե վաբշատ էտենց ճղայնանում ա վրես, բայց թե խոսքի էս հասկնում եմ էլի ինչ մոմենտ ախպեր, խոսքի պատասխանատվությունա բաննա։ Ո կյանքը ամեն մեկի համար վարգույներով չի ախպեր խոսքի որ ոնց ուզի երբ ուզի այ ախպեր ուսկի այդ նրբություն հա որը ես հասկացել եմ էլի ախպեր հասկացված մոմենտ է էլի նա եթե բանս ես մեզիսա հարց չկա տղեկ ջան եղա բաբջան գնա գնա տղեկի եդերի ուսկի ախպեր մենք ենք էլի քուչում մեծացե ու մեր քուչի ճժերի համար շատ հարցերում դա իրաց սրտով չի եղել էլի բայց ինչ արվել է ախպեր խոսքի իրանց համար է արվել իրաց լավի համար է արվել ախպեր Այդ նրբությունը ախպեր, ես ջոգել եմ էլի ախպեր։ Բավական թեմա չկա ախպեր։ Գնա աբովը։ Ո՞նց է մեծ ախպեր ասենք, ո՞նց է մեծ ախպեր արգանքը ախպեր։ Ոսկի նույնն է վարուժինն է էլի։ Այստեղ վարուժը չներ էլի արգանքը կլներ։ Ոսկի տեղ ախպեր գամեցողության հարց է էլի։ Հասկցան, աբովին, հասկցան, գամեցող տղա ես, ուեով տղա ես, գնա։ Լավ տղա ջան։ Չէ, սիկ չէ։ Հնարավորություն ունի, բայց թե ռիսկ չունի էլի։ Քելեն, քելեն երտանք այդ կասետը նայենք, տեղեկը մագը բերել են։ Բարի օր ձեզ։ Հովոր մեզ չի ճանաչում ասեմ։ Ես ճուշն եմ, Ես եմ մեր լավ ախպեր մեջն եմ։ Ճանաչում ես սրանց։ Ուրեմն նայեք մեր Մալադոնիի վրա ինչ բոցեր են կանելու։ Հայ։ Լարե կարա։ Սամոնի։ Ես եմ ծեցել Դանիելյանին։ Ոչ մի հանցագործություն չի կարա ութում մնա։ Հասկանում ես։ Պարոն կապիտան, ինձ մի օրով արձակուրդ հնարավոր է տաք։ Ուզում գնամ Երևան։ Ինոսյան, հրաման տուր թող գնամ Հայաստան։ Հեսա տես ինչ հնարավորություններ եմ ունենալու ես դե։ Դե, դու ուրիշ տղա ես։ Սասեյեմ, սուպերմարկետ ձեր տանը։ Անելիք բանկն առաջարկում է 1 օրում հաստատվող ուսանողական վարկեր։ Անելիք բանկ, կայուն հիմք, վստահելի ապագա։